մեր ուրեմն հայ մասնագետներից իհարկե այդ ամեն ինչի մասին գիտեին, բայց այս ձև արդեն համակարգված ձևով էր ուսումնասիրությունները գնում։ Այլ հարց է, որտեղ շատ կարճ տևեց։ Հիմա դա գոյություն չունի, հավաքածուն գոյություն ունի, բաժինը գոյություն չունի։ Մեր ուրեմն նպատակը ո՞րն է, այսինքն մեր, ես նկատի ունեմ այս ասպարեզում հետաքրքրվողների նպատակը նա է, որ Հայաստանում լինի հայոց գորգի ուսումնասիրման որևէ մի կենտրոն, դա կլինի բաժին, դա կլինի սեկտոր, կլինի ինստիտուտ, կլինի թանգարան, վերջին ինչ-որ մի բան, որտեղ մասնագետները կարողանային հավաքվել, համակարգվեր այդ աշխատանքները, ծրագրավորվեր, ուղղությունները որոշվեին, ամեն մեկը իր գործը աներ և ի վերջո մի լուրջ բանի երևի թե հասնեինք Հայաստանում, դա չկա, հարգելիներս, և այս մասին խոսում ենք արդեն 20 տարի, ինչ է ասում, ոչ մի բան չի ասում, բաց փող չունենք, էս չունենք, էն չունենք, այն ինչի համար փող կա, հանկարծ այս գործի համար փող չկա։ Միայն դեպքում, որ սրա կարևորությունը չենք ասում, թե առանց սրա հայոց աշխարհը պիտի հատակա այդպիսին չի, բայց սա հայոց պատմամշակութային ժառանգության պահպանման կարևորագույն գործոններից կամ կարևորագույն, ուրեմն, ասպարեզներից մեկն է։ Վերջին տարիներին ինչ-որ բան արվել է միջառոց, կազմակերպվել է հայոց գորգին նվիրված հանրապետական առաջին գիտաժողով։ Սա Շարամբեյան կենտրոնի, ուրեմն, Ժողարվեստի թանգարանն է կազմակերպվել։ Դա առաջին գործն էր, առաջին ուրեմն միջոցառումն էր այդ ուղղությամբ։ Անցած տարի առաջին միջազգային գիտաժողովը կազմակերպվեց Հայաստանում։ Սրանք իհարկե կարևոր գործեր են, կարևոր ուրեմն առաջընթաց էր այս ասպարեզում, բայց ամեն դեպքում Հայաստանում չկա, այսպես ասենք, պետական հետաքրքրություն, պետության կողմից, իշխանությունների կողմից հետաքրքրվածություն այս գործի։